Վրաստանը մարտի 1-ից բացում է 8-ային ճանապարհով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը Վրաստան։ ՀՀ քաղաքացիները Վրաստան ժամաներից պարտավոր են ունենալ ՊՇՌ թեստի բացասական պատասխան, որը պետք է արված լինի երկիր մուտք գործելուց ոչ շուտ քան 72 ժամ առաջ։ Այս տարվա փետրվարի 1-ից, երբ Վրաստանը օտարերկրյա քաղաքացիների առջև բացեց իր 8-ային սահմանները, Հայաստանի քաղաքացիները հարևան Վրաստան կարող էին մուտք գործել միայն բարդ ընթացակարգ անցնելուց հետո։ Ավելի հստակ կրկնակի պատվաստումից հետո։ Մինչդեռ Հայաստանում COVID-ի դեմ պատվաստումները դեռևս չեն էլ սկսվել։ Ցամաքային ճանապարհով Հայաստանից Վրաստան մուտք գործել դեռևս հնարավոր չէ։ Ի դեպ Երևան-Թբիլիսի մեկ ուղությամբ ամենամատչելի ավիատոմսը 77,000 դրամ է։ Իսկ ամենաաբսուրդայինն այն է, որ Երևան-Թբիլիսի 30 րոպեանոց օթային ճանապարհն այս դեպքում անցնելու է 17 ժամ 35 րոպեում։ Թբիլիսի հասնելու համար էլ Երևանից նախ մեկնելու եք Կիև։ Ինչ վերաբերում է Վրաստանի քաղաքացիների մուտքին Հայաստան, ապա 2021 թվականի հունվարի 12-ից օտարերկրյա քաղաքացիները, այդ թվում Վրաստանի, հնարավորություն ունեն մուտք գործել Հայաստան թե օթային, թե ցամաքային ճանապարհով, ունենալով COVID-19-ի ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքը հավաստող առավելագույնը 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ։ Մինչդեռ Վրաստանը թույլ չի տալիս իր քաղաքացիներին մուտք գործել Հայաստան դեռ 2020 թվականի մարտից։ Նրանց կարող է թույլատրվել անցնել ցամաքային սահմանը բացառության կարգով և միայն Վրաստանում Հայաստանի դեսպանության միջոցով։